Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի ապրիլի 12-ի համար 462-ա որոշման մեջ լրացումներ և փոփոխություն կատարելու մասին հարցազեկուցող Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 15-րդ հարցով առաջարկում եմ փոփոխություն կատարել կառավարության 2018 թվականի ապրիլի 12-ի թիվ 462-A որոշման մեջ և արդեն իսկ ABC տեքստիլ կազմակերպության համար տրված արտոնությանը լրացնել ևս մեկ խմբականակ ապրանքների ներկերման համար ավելացված արժեքի հարկը հետաձգելու արտոնություն։ Կազմակերպությունը գործում է 2017 թվականից, զբաղվում է տեքստիլ արտադրությամբ, սրբիշներ է արտադրում Արարատի մարզում։ Այս խմբականակով առաջարկում է լրացուցիչ 16 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով ապրանքների համար ևս սահմանել ավելացված արժեքի հարկը հետաձգելու արտոնություն, որի գծով ավելացված արժեքի հարկի արտոնությունը կկազմի 21 միլիարդ դրամ։ Կազմակերպությունը տեղեկացրել է, որ այս ընդլայնման ծրագրի շնորհիվ հաջորդ 3 տարիների ընթացքում կստեղծի 175 նոր աշխատատեղեր, միջին 189,000 դրամ աշխատավարձի չափով, և տեղեկացրել է նաև, որ կազմակերպությունում արդեն աշխատում են 60 աշխատակիցներ և առ այսօր կատարված ներդրումների հանրագումարը կազմում է 1.8 միլիարդ դրամ։ Խնդրում եմ հաստատել, պարոն վարչապետ, ուզում եմ առիթից օգտվելով զեկուցել նաև, որ մենք օրակարգի չզեկուցվող հարցերի թվում ևս երկու համանման արտոնություն սահմանեցինք, դրանք երկուսն էլ վերաբերում էին գործող արտոնությունների շրջանակը ընդլայնելուն, A&M Prayer կազմակերպության համար 50-րդ հարցով օրակարգի, որը ավելացված արժեքի հարկի հետաձգման արտոնություն ստացավ ընդհանուր առմամբ 21 միլիոն դրամ արժեքով ապրանքների չափով հարկի հետաձգվող գումարի չափը 42 միլիոն դրամ և մաքսատուրքերի համար, որը տվյալ դեպքում նորից ապրանքների արժեքը կազմում էր 21 միլիոն դրամ, 1.2 միլիոն դրամ մաքսատուրքից ազատման արտոնության գծով։ Թվերն ինքնին մեծ չեն, բայց հաշվի առնելով, որ դրանք ընդհանուր նկարի մի մասն են, ուզում եմ նաև այդ թիվը հնչեցնել, այդպիսով այս կազմակերպության կողմից ներկրվող ապրանքների հանրագումարը, որոնք ծառայելու են տվյալ ներդրումային ծրագրի իրականացմանը, կկազմի 446 միլիոն դրամ ընդհանուր արժեքով, այսինքն այն բաղադրիչը, որ ներկրվող ապրանքներին է վերաբերում և մեր կողմից տարբեր փուլերում արտոնությունների արժանացել, կկազմի 446 միլիոն դրամ ընդհանուր արժեքով ապրանքներ։ Խնդրում եմ հաստատել զեկուցված հարցը։ Շնորհակալություն, հարցեր չունենք, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։